Այս տարի աշխարհագրությունը շատ ընդլայնված է եղել, աշխարհի շուրջ 30 երկրներից ուրեմն մենք այցելուներ ենք ունեցել, և բնավել դրանք պայմանավորված չեն եղել տուրիստական կազմակերպությունների պարտադիր այցի շրջանակում, դրանք եղել են հիմնականում ընտանեկան այցեր, եղել են անհատ այցեր, որոնց մեծ մասը տեղյակ է եղել ոչ խորքային բնականաբար, այլ այն, որ Թումանյանը հայ ժողովրդի համար ինչպիսի արժեք ունեցող մտավորական է եղել։